խոսում, էլի։ Սա վերածվում է բարդակի։ Համա նախագահողներ, մեկը վարում նախագահում է արտահերթ ելույթի իրավունք է ունենում, հետո գնում է երրորդն է նախագահում, երկրորդն է նախագահում, էլի արտահերթ ելույթի իրավունք անում։ Ալեն Սիմոնյան հետաքրքիրակը հասցնի գա, մնացել է 37 րոպե, մի հատ էլ ինքը գա արտահերթ ելույթ ունենա, հրաշք, խորհրդարանականության, պարլամենտարիզմի գագաթնակետ։ Եվ այս մարդիկ խոսում են կարգ ու կանոնից։ Հրաշք։ Ես սպասում եի, երբ կմիջամտեք եւ լռության կկանչեք։ Տեսա։ Ուրեմն ի՞նչ է, հա, ի դեպ, Քլեչը ո՞նց է, պարոն Ռուբինյան։ Լավ է, չէ՞, հա, լավ է Ալեն Սիմոնյանը չկա, իրա այդ դափնիները պրճոկում նստում եք ձեր բուրշի մեջ, ցույց տալով, թե էլ ով ավելի կարող է էս ամբիոնը եւ էս մի, էս երկու լուսափողներն օգտագործել ՔՊ-ական ժողովի վերածելու ազգային ժողովը, բայց սա տենց չի, սա ազգային ժողով է։ Եվ նախագահողները կոչված են նախագահելու եւ կարգը պահպանելու, այլ ոչ թե իրանց կուսակցության նարատիվներն առաջ տանելու եւ ցինիզմով մրցելու ստեղ։ Ասում է, տեսեք, դուք ստեղ ելույթի իրավունք ունեք։ Հա, հետո կարող է վաղն էլ ասեք, գիտեք, թույլ ենք տալի նստել եւ ընդհանրապես իրավունք ունեք ապրելու։ Սա բացահայտ սպառնալիք է։ Ասում են, այ այն ժամանակ մեր, լավ, ինչևէ, Սիրելի հայրենակիցներ, ասում են ճգնաժամ չկա, մի հատ էլ գնացեք Բագրատաշեն եւ մյուս սահմանային անցման կետեր, տեսեք, կա ճգնաժամ, թե չկա։ Հələ մի հատ բյուջեի նախագիծը կարդացեք, տեսեք, կա ճգնաժամ, թե չէ, եւ այս իշխանությունները, որոնք խոստացել էին Հայաստանը դարձնել սիլիցիումային հովիտ, սիլիկոնյանը մի քիչ այլ ձև է հնչում, տեսեք ինչի վրա են հույսը դրել։ Հələ մի հատ տեսեք Ադրբեջանի եւ Հայաստան չէ, վերջը վերջո Ավարտեք, պարոն հասկացան, Խաչատրյան։ միջանցք կա, թե չկա, եւ ինչ են թուրքերն արհամարհում եւ էլի միջանցքն են անում։ Եվ ահա այս պայմաններում Պարոն Խաչատրյան, իշխանություններին ավարտեք պետք է ձեր ելույթը։ շոու սարքել։ Մերկապարանոց դատարկ շոու սարքել, Շնորհակալություն, պարոն վախեցնել Խաչատրյան։ բոլորին։